Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներ, եկել է պահը, երբ մենք կարող ենք կանխել Սերժ Սարգսյանի 3-րդ ժամկետով իշխանավարումը, վերջ տալ ՀՀԿ իշխանությանը և կերտել մեր երազանքների Հայաստանը։ Դրա համար անհրաժեշտ է, որ ապրիլի 13-ին ժամը 18:30-ին դուք գաք ազատության հրապարակ, որտեղ մենք միասին կվառենք մեր ազատության ջահը։ Ապրիլի 13-ին 18:30-ին ազատության հրապարակում։ Ich habe es nicht mehr. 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 Ich habe es nicht mehr.